Այս տարի քաղաքացիական ծառայության համար անցկացվող քննության դիմորդներից քննությունը հաջողությամբ հաղթահարել է դիմորդների միայն 20%-ը, մինչդեռ դիմել էին մոտ 360 հոգի։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանը տեղեկացրեց Հայաստանի քաղաքացիական ծառայության խորհրդի նախագահ Մանվել Բադալյանը։ Վերջինս համոզմունք է այդնում, որ քաղաքացիական ծառայողներից շատերը իրենց մասնագիտական որակներով չեն համապատասխանում զբաղեցրած պաշտոններին։ Հարց ավելացնեմ. Հայաստանի Հանրապետության մարզերի քանակը, հələ չեն ասում մարզերի անունները, հələ քանակ են հարցնում, և շատ խայտաբղետ բաներ, բայց այդ մարդը հավակնում է դառնալու պետական ծառայող։